Bare păsling. Păsling ce? Pesa. Pesa? Pesa. Voi? Ba mer pesa nici pesa. Lăsec. Duc inza zic vor im harsanică cazma kerpec. Normal, original, maceli gânerov. Una ev căvarec. Ieșe mașe? Ես եմ, ես լրիվ աղպիրը։ Այու, ինչ է պատայել։ Իմ հարցանիքը շատ վատ անցավ։ Հարցանիքը վատ անցավ։ Շատ։ Լուրջ։ Շատ։ Որելով ես կեսիս թրա իմ օրև։ Չոգում է մի բան են չեր, գիտես չէ։ Լսեք, ինչ եք իմ հարցանիքի տերտերը դուք։ Շուտ ես ասում։ Շուտ չեմ ասում։ Շուտ ես ասում։ Շուտ չեմ ասում։ Շուտ ես ասում, որտեղ ես։ Սուտ չեմ ասում։ Հալավ ասենք ու համար ինչ տարբերություն, նույն փողով ես ավելի շատ հարց եմ տվել, քան տերտերը պիտի տար։ Հլի դու որ ասիր ես տեր եմ, է, քեզ ես իտո գիտես քանի հոգի ասը տեր եմ, որ այդ աղջիկը մերինակ չմնա դու ստե չլնես։ Վա ինչի աղջկան հարցրեցիք դու ստեր իմ կույս ես։ Դե դու փուշկեր ես մալի դեմքով կայնացեր ասի պայման շես ըմի։ Չէ, ես ամշվա եմ էլ էի։ Հա, որովհետև եթե էլի կաշկաշներ կա, բան, դու իմաց ասենք շախշաշած, է, ժան, խոսկի ասենք են, որ ասում էին արսին կողքի սենյակը հակցնում եմ, բան, չկա տենց բան, այն կրջան։ Ես անձամ գնացել եմ սենյակ, աղբր ջան, իր անգերույներն են մենակ եղը, ինքը մեջտեղը տգլոր կայնաց։ Հոս տգլոր կայնաց։ Տգլոր ապրում։ Լերի, բայց իմացի մոմեն չի, ասենք ընկերուների մեջ տգլորը, դա արժ չի։ Թեմա չկա։ Բա հարցի տանից որ դուրս էին գալիս, ինչի հարցի աղբորը զենքով կրակեցիք ոտին։ Բա դու խաբար չեղար ընկերին չեղա։ Արա բա աղբեր ջան, հարցին անում եմ տնիցս աղբերը թերով ապե։ Դուրը փորս ասում կողի պատինա մտում, արա ընկեր, այս աղջկան քաշում եմ միան։ Ջոկերից սրան երկու հատ ոբշում թողում եմ աղբերը, այս աղջկան փրկում եմ, բան Հազիվ ընկեր, թե չէ չէր ասում քեզի, գիտես, չէ հարսի իչքանա լաց է, այ ասում քուրիկ ջան, ինձի բան չեղե, հանգստացի այց հարկում։ Բա հարսանիքի ժամանակ, որ կռիվ եղավ, դուք ինչ եք խառնվել ու կողքից խփում։ Ախպեր, ոշմ ունեմ այդ երկար մազերով գյադակար, այդի դեմից ենձի չեր դզում։ Այդ մարքուրս էր։ Անգեր ջան, հազար կքան ստաս ներեղություն, աղբեր ես։ Ու այդ ներեղությունները աղբեր ջան, խնդրում իմ կողմից փոխանցի աղբեր ջան, այդ գյադուն։ Անպայման։ Ազապին ինչի չրփեցիք։ Այդ ազապ չէր, այդ ազապ ոչնի ընկեր։ Այսինքն։ Այսինքն, ինչքան ձերս տարա հաշտակրոջը բդեմ ձերընդեր ընկեր։ Մենք պայմանավորվել ենք, որ իմ հարսանիքի երրորդ բլյուդը լինելու է իշխան։ Թե գուպի։ Չէ, իշխան։ Թե գուպի։ Չէ, իշխան։ Թե գուպի։ Լավ, թե կուս գուպի։ Քի գուպի չկար սեղաններին։ Օրինակ գուպին ո՞վ է դնում սեղանի վրա։ Օրինակ արա, անգեր ջան։ Ես բավական ժողել եմ, քո ստիլը հենց լոխի մեջ է, էլի ոնց որ, հա։ Քայլերը դեպի լաշարը, հա։ Տացի աշտիկը ապը մի օր ալում է, դիպտի հիշվ դզման մի աստիկ։ Իսկ իմ հարսանիքի տարոսիքները բերդից ուղարկած փոքր խմորից խաչեր։ Կարող է միատ ասես խեր, հարսը բուկետի տեղը լիմոն կա շպրտում։ Հա, ինչ էր հարսը բուկետի տեղը լիմոն կա շպրտում։ Որտե բուկետը մի օքի է կարում բռնի, իսկ լիմոնկեն կապ չունի ով է բռնում, սաղին ասնում է։ Բա հարսի պարը ինչ էք սոտվիով նկարում։ Հարսի պարը աղպես սոտվիով նկարում էի, որ մանտաժով պլավնի կպնի առաջի գիշերված կրիտի կամերային։ Պարզը, ես
մեր պայմանավորված գումարի երկրորդ կեսը ձեզ չեմ վճարում։ Ոչ ես տալի։ Տենց, իմ հարսանիքը շատ վատ անցավ։ Հա, մի Տունգեր ջան, թող այդ տեսը քեզ մնա։ Ես կ Вообще դունդի չես տենա սանից հետո, ու եթե ես հարսանիք վալյուս կնեմ, դու չգաս այդ։ Ոչ թե մի հատ հարստամ, էլի ինչեւ գնաց։ Կարմի խնձոր եղավ։ Չէ, իհարկե։ Չեղա։ Չէ։ Էդուլ, արա ասում հետ ենի, արա։ Մոտենում է իր ավարտին, սակայն մենք ունենք թանկարժեք հյուր, ում մասին արդեն ասեցի, ում չենք ուզում ուղղակի բաց թողնենք։ Ես ձեզ խնդրում եմ, որպեսզի եթե դուք դեմ չեք, ես էլ կանչեմ Արամեն Պետրին բեմ։ Արամեն Պետրի! Մենք գիտենք, որ դուք շատ բարձրաճաշակ երաժշտություն եք լսում եւ միանշանակ համոզված ենք, որ այս իմպրովիզը կստացվի մեզ մոտ։ Հետո Արամը շատ ազում։ Լավ էլի խնդրում եմ, եկեք։ Եվ այսպես Ֆլորա Մարտիրոսյան եւ ես կփորձենք իմպրովիզանել։ Ես ամեն դեպքում չէ, պատրաստվել եմ, բայց դուք գնացինք։ Բարեհանդես